ո՞նց է լինում այդպես։ Դե սա ինչ արդարադատություն է։ Մեզ մոտ չկա կնոջ ինչ ունենք, այսինքն ինչ, ես ասում իրանք գիշերները մենակ սատանաների հետ երևի շուրջպարի մեջ է, ուրիշ բան չկա։ Այս կնոջը։ Երևի օրինակ երբ որ Միքայել Սրբազանի դեմքը անամոթ էկրանից ասենք դու նայում ես, դուք տեսնում եք ոնց է ծերացել այս ընթացքում։ Կամ Բագրատ Սրբազանի, ես եմ գնալ, Բագրատ Սրբազանի վիճակը։ Ես իմիջիայլոց 2 ամիս առաջ էլ բղավում էի, ասում էի հիվանդ են այդ մարդիկ, այս վիճակում են, հա, իրենք ներքին ուժ ունեն, Տիկին Դիլբարյան, չեմ ուզում խոսել դրա մասին։ Անհանգստացնում է։ Օրինակ, չգիտեմ, թե ինչու եք հայլիով ասում, որ պայմանները լավը չեն, բայց հիմա մենք չենք ասում պայմանները լավ չեն, բայց մենք չգիտենք պայմանները լավն են, թե ով ասում պայմանները լավ պայմաններ են։ Արմենիան հարցում էր կատարել, թե այն ԱԱՑ մեկուսարանում քանի քառակուսի մետր է, որ 3 սրբազան գտնվում է։ Նրանք ասել էին, դե 4 քառակուսի մետր պետք է լինի, պայմանները լավ են, մնացածը չենք կարող ասել։ Բայց ինչու չեն կարող ասել։ Ես։